ՀՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հայտարարել է վրացի որոշ պաշտոնյաների նկատմամբ վիզային սահմանափակման նոր քաղաքականության մասին, որոնք ընդունել են օտարերկրի ազդեցության թափանցիկության մասին օրինագիծը։ Վրացիները դեմ էին օրենքին։ Մենք տեսանք ահաբեկման և բռնության արշավի հստակ նշաններ այլախոհությունը ճնշելու համար։ Ի պատասխան այս գործողությունների պետքարտուղարությունը նոր վիզային սահմանափակման քաղաքականություն է ներմուծում Վրաստանի համար, որը կտարածվի պետքարտուղարության ձևակերպմամբ ժողովրդավարությունը խարխլելու, խաղաղ բողոքները ճնշելու համար պատասխանատու անձանց և նրանց ընտանիքների անդամների վրա։ Յուրաքանչյուր ոգով խաթարում է Վրաստանի ժողովրդավարական գործընթացները կամ ինստիտուտները, այդ թվում 2024 թվականի հոկտեմբերին կայանալիք ընտրություններից առաջ ընթացքում և դրանից հետո, այդ անձանց մերժվելու են ԱՄՆ մուտքի արտոնագրերը և Միացյալ Նահանգներ մեկնելու իրավունքը։ Բլինքենը հայտարարել է նաև, որ ԱՄՆ-ի ու Վրաստանի երկկողմ համագործակցությունը կարող է վերանայվել։ Մայիսի 28-ին արդեն խորհրդարանը փորձելու է շրջանցել նախագահի վետոն, և կարծում եմ, որ սա արդեն վերջին քայլն է, որից հետո ըստ էության Վրաստանի և արևմուտքի հարաբերություններում ճշտումներ են կատարվելու։ Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն է վրացական լրատվամիջոցներից մեկին հարցազրույց տվել և հայտնել, թե եվրահանձնակատարներից մեկը սպառնացել է իրեն։ Կոբախիձեն, սակայն, անուն չի նշել։ Լրատվամիջոցները հայտնում են, որ զրույցը հավանաբար վերաբերվել է օտարերկրյա գործակալների մասին օրենքին։ Ըստ Կոբախիձեի, իր հետ զրույցում եվրահանձնակատարը թվարկել է մի շարք միջոցներ, որոնք արևմտյան քաղաքական գործիչները կարող են ձեռնարկել թափանցիկության օրենքի վրա նախագահի վետոն հաղթահարելուց հետո։ Կոբախիձեի խոսքով, երբ թափանցիկության մասին օրենքի հետ կապված շանտաժի համատեքստում նշում են Սլովակիայի վարչապետին, ում վրա օրեր առաջ ահաբեկչություն իրականացվեց, դա Վրաստանի վարչապետի համար չափազանց մտահոգիչ է։ Այս միջոցները թվարկելիս նա նշեց. «Տեսակ ինչ եղավ Սլովակիայի վարչապետ Ռոբերտ Ֆիցոյի հետ. Դուք էլ պետք է շատ զգույշ լինեք»։ Վրաստանի վարչապետի ձևակերպմամբ, սակայն, այդ ուժերի ծրագրերն այս անգամ էլ հաջողություն չեն ունենա, և Վրաստանում ըստ այդ երկրի վարչապետի կպահպանվեն խաղաղությունն ու քաղաքական կայունությունը։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։